Միացյալ Նահանգներն առաջին անգամ մարտական գործողությունների մեջ է ներգրավել իր ռազմավարական հեռահար բոլոր ռմբակոծիչները։ Հարվածների հիմնական թիրախում են հայտնվել Իրանի ռազմավարական կարևորագույն օբյեկտները։ Ղազվինում ծանր հարված է հասցվել 16-րդ զրահատանկային դիվիզիային, Սպահանում Իմամ Ալի ռազմաբազային և Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի բազմաթիվ օբյեկտներին։ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը խիստ վերջնագիր է ներկայացրել Լիբանանի իշխանություններին, պնդելով, որ Բեյրութը ձախողել է Հեզբոլլահին զինաթափելու պարտավորությունը։ Նա զգուշացրել է, որ եթե Լիբանանը շտապ քայլեր չձեռնարկի, ստիպված կլինի վճարել դրա համար։ Իսրայելը թույլ չի տա որևէ հարձակում իր զինվորների կամ բնակավայրերի նկատմամբ, շեշտել է նախարարը։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին խստորեն քննադատել է ամերիկյան ուժերին, որոնք օգտագործում են հարևան արաբական երկրների տարածքները խաղաղ բնակիչների և երեխաների վրա հարձակվելու համար։ Իրանն ու արաբական երկրները դարեր շարունակ ապրել են հարգանքի և եղբայրության մթնոլորտում, շեշտել է նա։ Արաղչին նախազգուշացրել է Իրանի պատասխան հարվածներն ուղղված են լինելու բացառապես ամերիկյան ռազմաբազաների և օբյեկտների դեմ։ Իրավիճակը տեղում շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Իրանի հարավում գտնվող Քիշ կղզու օդակայանում պայթյուն է որոտացել։ Ի պատասխան հարվածների Թեհրանը պաշտոնապես հայտարարել է հրթիռային հարձակումների նոր ալիք սկսելու մասին։ Իրանի ժամանակավոր կառավարող խորհուրդը որոշել է հարևան երկրների ուղղությամբ հարվածներ չիրականացնել։ Այս որոշումը կգործի, եթե այդ երկրներից հարձակումներ չլինեն, հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը։ Իրանը չի հարձակվի այլ երկրների վրա, եթե նրանց տարածքից հարձակումներ չլինեն։ Իրանի ժամանակավոր կառավարող խորհուրդը որոշել է այլևս չհարվածել տարածաշրջանի երկրներին։ Փեզեշքյանն իր խոսքում շեշտել է. «Թշնամու կապիտուլյացիայի երազանքները երբեք չեն իրականանա»։ Երեկ ԱՄՆ նախագահը սոցկայքում հայտարարել էր, որ Իրանի հետ կկնքվի միայն կապիտուլյացիայի գործարք։ Ավելի քան 80 կործանիչներ հարվածներ են հասցրել Թեհրանում կառավարական շենքերի և օբյեկտների։ Իսրայելի պաշտպանության նախարարության թիրախների թվում են նաև Իմամ Հուսեյնի անվան համալսարանը, որտեղ պատրաստվում են Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի սպաները, ինչպես նաև հրթիռային ստորաբաժանումը, բունկերները և ստորգետնյա ենթակառուցվածքներ բալիստիկ հրթիռների պահպանման համար։ Հրապարակվել են նաև կադրեր տարածաշրջանի խոշոր ծովային հանգույցներից մեկի՝ իրանական Բենդեր Աբբաս նավահանգստի ուղղությամբ հարվածներից։ Հարվածներ է հասցվել նաև Քիշ կղզու օդանավակայանին։ Միացյալ Նահանգների զինված ուժերը ծրագրում է հարվածել Իրանի այն հատվածներին, որոնք մինչ այժմ չեն թիրախավորվել, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Մեջբերում Իրանն այլևս մերձավոր արևելքի բռնակալը չէ, այլ մերձավոր արևելքի պարտվողն է։ Այդպես կմնա տասնամյակներ շարունակ, մինչև կապիտուլյացիան կամ լիակատար փլուզումը, մեջբերման ավարտը։ Ավելի վաղ թե Թրամփը, թե Նեթանյահուն հայտարարել էին ավելի ինտենսիվ հրթիռակոծություններ սկսելու մասին։ Իսկ այսօր առավոտյան Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է Թեհրանում նոր լայնածավալ հարվածների շարքի մեկնարկի մասին։ Իրական օդային քաոս է Դուբայի երկնքում։ Իրանը վաղ առավոտից սկսել է հրթիռակոծել Դուբայի միջազգային օդակայանը։ Հրթիռակոծությունների ֆոնին Դուբայի երկնքում գտնվող ինքնաթիռները ավելի քան 3 ժամ պտույտներ են կատարում երկնքում, սպասելով անվտանգության նվազագույն երաշխիքների և հարմար պահի։ Ավիացիոն ծառայությունները փորձում են համակարգել օդանավերի ընթացքը, խուսափելու համար հնարավոր բախումներից և աղետալի հետևանքներից։ Եթե մենք ցանկանայինք հարձակվել Ադրբեջանի վրա, դա չէինք անի փոքր անօդաչու թռչող սարքով։ Այս մասին հայտնել է իրանական ֆարս գործակալությունը, հղումանելով անվտանգության ծառայության աղբյուրին։ Շարունակելով Իրանին մեղադրել ահաբեկչության համար, Բաքվում ձերբակալվել է 8 քաղաքացի, իբրև թե ԻՀՊԿ-ի համար աշխատելու մեղադրանքով, հաղորդել է Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը։ Իսկ Իրանում Ադրբեջանի դեսպանատան 9 աշխատակից արդեն տարհանվել են երկրից, Բաքվից հնչող սպառնալիքների պատճառով։
Երեկ Բաքուն բացեի բաց հայտարարել էր, թե Իրանի Իսլամական Հանրապետությունը նախատեսում էր ահաբեկչություն իրականացնել, ինչը իրենք կանխել են։ Այս ամենը սկսվել էր, երբ Իրանը հարվածներ էր հասցրել Նախիջևանին եւ Բաքու-Թբիլիսի Ջեյան նավթամուղին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ։ Վերջինս մանրամասն ներկայացրել է հակամարտության վերջին ակտիվ փուլի զարգացումները։ Նա շեշտել է, որ Իրանը որևէ հարձակում չի սկսել Ադրբեջանի դեմ։ Ռուսական կողմի փոխանցմամբ Պուտինը վերահաստատել է Ռուսաստանի սկզբունքային դիրքորոշումը հօգուտ ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման։ Ռուսաստանի նախագահը նշել է, որ մշտական կապի մեջ է Պարսից ծոցի համագործակցության խորհրդի անդամ երկրների ղեկավարների հետ։ Ինչքան ենք հատկացվել։ Փաշինյանը սկզբում Մարալիկում կորցրեց ինքնատիրապետումը ու սկսեց գորգորալ քաղաքացիների վրա։ Հիմա ո՞տ են կարևոր չխարքեն։ Ուրախ չեք, չի զգացում որ խաղախեք, չի զգացում։ Բացարձակապես լավ է, գիտեք լավը որ լավը ճիշտ է ներ, որ 30 տարի ոչ սարքել են, ոչի բանել չեն արել։ Այդ ճիշտ են արել։ Մեր այս խելքը որ բերել ենք դրել։ Հետո էլ Արթիկում, երբ մի քաղաքացի սկսեց խոսել կաթողիկոսի մասին, ասելով, որ կաթողիկոսը նախարար չէ, որ ինքը նշանակի։ Հայաստանի Հանրապետությունում համադրություն կա այդպիսի օրենք, լսեք, որ կարող ենք կարգել, չէ որ նա նախարար չի, որ կարողանանք հանենք եւ տնենք։ Հայաստանի Հանրապետությունում կաթողիկոս կնի, չի կարող Հայաստանի Հանրապետության դեմ գործի։ Չի կարող գործել, այո, չի կարող գործել։ Հայաստանի լսի մի րոպե, լսի ինչ եմ ասում։ Ասում եմ մատնել, Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետությունից բարձր ոչ մի բան չի կարող։ Ոչ մի բան։ Իսկ միջև գոյություն չեք ունեցել որպես պետություն չեք ունեցել։ Ուրեմն եկեղեցի մի րոպե, ու կաթողիկոս չկա։ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկ։ Քեզ համար կաթողիկոս կա։ Հայ ազգի կարող է ձեզ համար չլինի։ Դուք հայ ազգը չեք ներկայացնում։ Հրապարակորաթերթի տեղեկություններով ԿԳՄՍ նախարար Ժաննե Անդրեասյանը Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամի տնօրեն Էդիտա Գզոյանին առաջարկել է աշխատանքից ազատման դիմում գրել, հակառակ դեպքում սպառնալով հեռացնել պաշտոնից։ Որպես պաշտոնական պատճառաբանություն նշվում է Ծիծեռնակաբերդի ու Շահամալիրի շինարարական աշխատանքների նկատմամբ թույլ վերահսկողությունը, թեև այդ գործառույթը դուրս է տնօրենի լիազորություններից։ Ըստ օրաթերթի տեղեկությունների, ի նշան բողոքի լիազորությունները վայր է դրել նաև հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ հայտնի ցեղասպանագետ Ռոյմանդ Գևորքյանը։ Թանգարանի կոլեկտիվը ընդվզել է այս որոշման դեմ եւ նամակով դիմել վարչապետին։ Ըստ օրաթերթի, իշխանությունների դժգոհության իրական պատճառը ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի փետրվարի 10-ին կայացած այցի ընթացքում Էդիտա Գզոյանի Արցախյան հիմնախնդրի ու Ադրբեջանում կազմակերպած հայկական ջարդերի մասին խոսելն ու Վենսին այդ թեմայով գրքել նվիրելն է։ Նիկոլ Փաշինյանը վաղ առավոտից ԿՊԱ-ականների հետ քարոզարշավ է իրականացնում Արագազոտնի մարզում։ Նախ առավոտյան Փաշինյանը թիմակիցների հետ ընտրել է, թե ինչ երկի ներքո սրտի կանեն։ Տարբերակներից որն է ամենաշատը, որն է ձեր սրտով եւ գնանք ուրեմն այդ տարբերակով։ Իդեպ սրտիկ ցույց տալուն ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը չի միացել։ Ժպտա, միած ժպտա։ Աշտարակում Փաշինյանը զրուցել է քաղաքացիների հետ, ներկայացրել իրենց կատարած ծրագրերը, ապա Հայաստանի քարտեզով բրոշներ նվիրել։ Լավ դուք կկպցնեք հետո։ Հատ չեմ, ես եմ թարս կպցնում։ Ուղիղ եթերում Աշտարակի քաղաքապետը առաջարկել է իրենց թիմակցին նշանակել բյուրականի վարչական ղեկավար։ Բյուրականի վարչական ղեկավար նշանակել։ Ուզում եք նշանակել։ Լավ տղա է բան։ Լավ տղեկին պետք է Հայաստանում այսօր բնակարանային խնդիրը հասել է օրհասական մակարդակի։ Նորաստեղծ ընտանիքները եւ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները հաճախ հայտնվում են անելանելի վիճակում։ Երևանում եւ մարզերում անշարժ գույքի շեշտակի թանկացումը սեփական տուն ունենալու երազանքը դարձել է անհասանելի։ Սամվել Կարապետյանի առաջարկած 5 տնտեսական քայլերից 5-րդը հենց այս հիմնախնդրի լուծմանն է ուղղված։ Ծրագրի նպատակը պարզ է եւ հավակնոտ՝ 20000 մատչելի բնակարան։ Եթե դուք այսօր վճարում եք ձեր վարձավճարը 150,000 դրամ է, դուք հնարավորություն կունենաք 150,000 դրամով ունենալ սեփական բնակարան եւ դրանով իսկ ունենալ սեփական տանիք։ Սա շատ կարևոր քայլ է մեր ընտանիքների
համար։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանի գլխավորած Ուժեղ Հայաստան կուսակցությունը մշակել է բնակարանաշինության նոր մոդել, որտեղ պետությունը ստանձնելու է հիմնական բեռը։ Կառուցապատողին տրամադրվելու է անվճար հողատարածք եւ պատրաստի կոմունիկացիաներ, իսկ գնորդին հարկերի մեծ մասի վերադարձ։ Սա թույլ կտա շեշտակիորեն նվազեցնել բնակարանի ինքնարժեքը, սեփական տանիք ունենալը դարձնելով իրականություն։